Արցախի համար։ Չէ, չէ։ Տեղյակ եք 50 մետրային կողմ ինչ է կատարվում։ Ոչ։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Չէ, տեղյակ չէ։ Չեք եք նայում։ Ա, չէ, իրոք տեղյակ չեմ ինչ է կատարվում։ Գիտեմ, որ ցույցա, բայց հստակ չգիտեմ ինչ։ Գիտեմ, թեման էլ գիտեմ, հա, գիտեմ ինչ մոմը։ Այսքան տեղյակ։ Այո, այո, հա, ուղղակի չգիտեմ, որ ասացիք, սպասի, որ ուրիշ առիթ էլ կա։ Շնորհակալ։ Չէ։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Չէ, չէ։ Արցախի համար հանդրամատ։ Ինչ ուզում եք ու անեն։ Ես տեղյակ չեմ, չէ, գաղափար չունեմ։ Կներեք։ Լսել ենք, բայց չենք մասնակցել։ Ժամանակ չունենք մասնակցել։ Տեղյակ չեմ։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Ոչ։ Չգիտեմ, ասես։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Չեմ ուզում նկարվեմ, բալես։ Չեմ ուզում ես։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Չէ։ Ցույցերի տեղյակ չեք։ Տեղյակ եմ։ Ինչի համար են։